168 TV-ի եթերում ռիվյուն է, բարև ձեզ։ Այսօր մեր թաղավարում հյուրընկալել ենք Ղազախստանների համագումարի համակարգող Մարիամ Ավակյանին։ Բարև ձեզ, տիկին Ավակյան։ Շնորհակալ եմ ինձ հրավերն ընդունելու համար։ Տիկին Ավակյան, նախ սկսենք հայ եւ ադրբեջանցի լրագրողների փոխայցերից։ Ինչպե՞ս է գնահատում արդյոք կարող է Արցախյան հիմնահարצי բանակցային գործընթացում սա որևէ դերակատարություն կամ նշանակություն ունենալ։ Անշուշտ է բոլոր տիպի հանդիպումները ինչ որ դրական հետ կարող են ཐողնել, որպես փափուկուշ, հա։ Բայց Արցախյան բանակցային գործընթացի վրա անշուշտ է, որևէ ազդեցություն նալ չի կարող, որովհետև մենք ի՞նչ ենք Արցախյան բանակցային գործընթացի մեր հայացակարգը։ Մենք ըստ երջի 30 տարիներին ոչ օրս пассив գրավորական կեցվածքով գնում եւ տարունակ ձեւով ենթարկվում են արտակին այն ճնշմանն, թե լադրանքին կամ քչփչոցին արդեն չգիտեմ, որի արդյունքում մենք Արցախյան բանակցային գործընթացում որևէ առաջընթաց չունենք։ Եվ այս տիպի հանդիպումները հատկապես որ տարունակ էր, որ այն շատ գախտնի է արված, հանրությունը դրանից անտեղյակ է, ավելին ի պարզումի որ մեր երկրում parbebar տարբեր խմբեր գնացել են եւ Ռուսաստանում, Վրաստանում հանդիպումներ են ունեցել ադրբեջան ցիների հետ, թե ընդքին չեն խոսել իրար, հետին չեն գերել եւ այլը դրա մասին որևէ մեծ պատկերացում չունենք։ եւ միգուցե հենց այդ խոսելու, խոսույթի մասին պետք է խոսենք, մշակենք թե այդ մ artyku երբ որ գնում են հանդիպումների, ինչի շուրջ եւ ինչպես պետք է խոսեն, որ այդ դա ունենա արդեն դրական ազդեցություն բանակցային ցան գործընթացի մեջ։ Իսկ եթե համապատրաստի 5 բանաձևերով պարտվողական զոհի հոգեվիճակում գտնվող այդ գեցվածքին բնորոշ բանաձևերով են իրեն գնալու ը անշուշտ دا որևէ օկուտ չիտա։ Մի գոցե զոտ մարդկային կապեր ոչ ավել։ Ադրբեջանակետ Անժելա Ալիբեկը վան մեր տաղավարում ասած նա հանդիպել է Իվ, ադրբեջանցի լրագրողներին, ասած որ նրանց մոտ կարծես հետաքրքրություն չկար, ուղղակի ֆորմալ եկել էին։ Այսինքն այս փոխայցերը ձևական են։ Ա, և, հիմքում այո, ինչու։ Նրանց համար ձևական են, որով հետեւ մենք գիտենք, որ այնտեղ քիչ է ասել պետական առնուտ տոտալիտար համակարգ է, պետք է ասել, որ այնտեղ ուղակի մարդասպան ցեղասպան համակարգ է։ Այնտեղ ընդհանրապես Արցախյան հարցի շուրջ որևէ այլ ընտրանք չի ընկալվում եւ պատահական չի, որ իրենք մինչ օրս հետամուտ են լինում տարատեսակ, ուրեմն ակտիվիստների, նույն թալիշների, լեզգիների, որոնք ինչ որ մի փոխություն ուզում են մցնել ազգային ընդհանուրպես ազգային քաղաքականության բնագավառում։ Անշուշտ, ընտեղից իրենք եկել են ֆորմալ եւ որոշակի հրահանգի տակ։ Դրանում նույնիսկ կասկած անգամ չկա։ Մի պետություն, մի ռեժիմ, որ նույնիսկ յան վերջավորությունը ծավալ կը մցնում եւ ցուցի տալիս է պետություն մուտ գործել դալինի սպորտային, դալինի ՅՈՒՆԵՍԿՕ-ի հավաքին, որին ա, մեր ԱԳՆ-ը համապատասխան հանձնաժողով չկարողացավ գնալ դա այս տարվա ընթացքում, եր խայտարակ վիճակ էր հուլիսի ինձ կարծեմ, հա? Այսինքն այսինք, էդ տիպի պետությունից եկող լրագրողից մենք ի՞նչ ենք ակնկալում։ Անշուշտ ոչինչ։ Բայց ես վստահաբար ասում եմ, որ մեր կողմից գնացողներն էլ չեմ պատկերացնում, ինչ պետք է ասեմ, որովհետև այն բանազեվերը, որոնք շրջանառվում են պետության կողմից, թույլ են մշակված են, պատեհական են, այսինքն եթե այդ բանաձևերն էլ պետք է համապատասխան լրացողները գնան այնտեղ շրջանառության մեջ դնեն, կարծում եմ, որ ձևականը նաև մեր կողմից մեդիաแมքսի լրագրող Դավիթ Ալավերդյանը, ով նաև Բաքու այցելած լրագրող նաեւցակում էր, այո, իր հոդվածում հետևյալն է գրել. «Կարող եք վստահ լինել, որ յուրաքանչյուր նման այց նպաստում է այն համաձայնությունի ամրապնդմանը, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում»։ Արնվազն Ադրբեջանցի այդ երեք լրագրողները հոգու խորքում դա արդեն գիտակցում են։ Հիմա Ադրբեջանցի լրագրողը, ով եկել էր Հայաստանի պատասխան հետևյալն է գրել. «Բարձում է, որ Մեդիաแมքսի գլխավոր խմբագիր Դավիթ Ա նակություններ ունի, այլ կերպ հնարավոր չէ բացատրել ադրբեջանցի լրագրողների անունից նրան այհայտարարությունը, որ մենք իբրտեղ համոզվել ենք նրանում, թե Ղարաբաղը երբեք չի լինի ադրբեջանի կազմում։ Այս ամենի վերաբերալ դիմի շատ ադեկվատ դինչ... ռեակցիա է Թուրք լրագրողի կողմից։ Ես չգիտեմ, ինչ ազգության է ադրբեջանցի կոչվածը, դա ավելշուտ քաղաքացիություն է շատ adekvat, շատ ճիշտ պատասխան է, որովհետեւ տարոնակ ձևով մեր լրագրողները, մեր արտաքին գործոց նախարարությունը, մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, թե ում հետ ինքը գործ ունի։ Այսինքն բացարձակ հաշվի չեն առնում, որ Արնովազը 130 տարիներ որոշակի մահմեդական ցեղերի գլխում իսկ կոնկրետ նաեւ հենց թուրքերի իսկ վերջի 30 տարիներին ավելի շատ օղորթված տարվել է հակահայ ցեղասպանական քաղաքականություն։ Այսինքն՝ մշակվել է, դաստիարակվել է 30 տարիներին մի սերունդ, որը հոգեվիճակով ինքը ցեղասպան է։ Ինքը ատում է հային Ինքը ատում է ամեն ինչ, ինչ առնչվում է հայի հետ, եւ իրենք շատ լավ իմանալով, թե ինչ տարածքների վրա են նստած, իրենք նաեւ անշուշտ ստախոս են, ստախոսությունը տվել է այդ ցեղին, ցեղախմբերին, կենսունակություն, այդ ստախոսությունը դարձրել են իրենց համար պետական քաղաքականություն, եւ այդ պետական քաղաքականությամբ առաջ են գնում։ Հիմա երբ որ մեր լրագրողը այդտիսի Ի դուք դեմ կներեկ էլ միամիտ հայտարարությունն է անում որ նա եկավ տեսավ գնաց փոշմանեց կամ և, երեկ ես ընդհանրապես ափշացի արտակին գործերի նախարարության հայտարարությունը կապված այն բանի հետ երբ որ հեդարալիվը ասում են որ Սումգայթում հայերը իրենք իրենց կոտորել են Ə, մենք արդեն վերջի առնվազն 10 տարին որպես հանրային դիվանագիտության դաշտ ամեն ձևով հորդորում ենք մեր իշխանություններին անցած Եթե եկած մեծ լեգիտիմությամբ իշխանություններին, որ եկեք եւ լսեք, թե ո՞րն է իրականությունը եւ նախահարցակ եղեք, եկ, դուրս եկեք եկ իրոք զոհի հոգեվիճակից եւ խոսեք այդ թեմաների մասին, բայց այսօր Արտակին գործող նախարարությունը փոխանակ մշակի իր արտակին քաղաքականության ռազմավարությունը, իր ունենա իր քայլերի շարանը, հասկանա ինչի մասին պետք է խոսի, ինչ բանաձևեր պետք է արծարծի եւ ո՞ր պահին Նստում սպասում է թե ինհամը ինչ պետք է ասի արձագանքի եւ այն տիպ ձեւի արձագանք, որ կարծես թե ինհամին ինքն նոր-նոր պետք է դասերակի բերի քաղաքակրթական դաս։ Նմանատիպ սխալի միջալույս արից ամիչապես <th> հավշա հեղափոխությունից հետո մեր առաջին Տիկինը Նիկոլ Փաշինյանի Տիկինը Աննան Հակոբյան փառք աստծո ինքը հետ քաշվեց դրանից, երբ որ քաղաքացիական կոչ էր անում մի Տիկնուչ, որը ուղիղ պետք է ասենք, որը մարդակեր է, մարդակերի Տիկին է։ Ə, ո՞նց կարող է միմարտ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Քերեմ Սլույանի գլուխը բնակավայրերում մնտված սպային հերոսացնում է, նրա կինը լինի մարտ ոչ մարտակեր, ինչպես Իլհամն է մարտակեր, այնպես էլ նրա կինն է, է մարտակեր։ Ո՞նց կարող է Սաֆարովին հերոսացնող ավելի ոչ մի այս հերոսացրին։ Էկե չմոռանանք, որ այդ օրերին նա կոչ արեց, որ որտեղ որևէ թուրք ադրբեջանցի են ասում որը վայիսպանի ես նրան կհերոսացնեմ։ Այսինքն էս տիպի կոճով պետական քաղաքական գործիչը երկրին նախագահը եթե կոճով է հանդես գալիս նրա ինը նրա կնոջ հոկեի վիճակը ցեղասպանի հոկեի վիճակ չի լինի սա է հարցը այսինքն եկեք ուշքի գանք եւ ինչպես արտաքին գործերի նախարարությունն է երեք ինքնախապեյությամբ զբաղվում եկեք ավելի կոչ բարչասեմ նույն էլ այդ լրագրողներն են ինքնախապեյությամբ զբաղված եւ նույնն էլ մեր քաղաքական վերնախավն է այսօր ինքնախապեյությամբ զբաղված որ ինչ որ Բանա բանավոր զրույցներով, հանդիպումներով ինչ որ բան է կտրվել, չի կտրվելու։ Մենք մեզ ենք խაფում, մեզ ենք թույլացնում։ Մեր իմունային համակարգն ենք մենք բթացնում, մեր ողնությունն ենք բթացնում։ Տիկին Ավակյան, այսինքն հրաժարվում ենք նմանատիպ հանդիպումներին մասնակցելու։ Այսպես, քանի որ բոլոր դեպքերում արտակին կառավարումը կա եւ նրա տարերը կան, այսինքն դրսից ինչ են անելու, այնտեղ Human Rights-ը կամ ՀՀԿ-ի համապատասխան խմբերը նայելու են Հայաստանը հրաժարվենք, չգիտեմ ինչ, пассив գնանք, բայց այդ пассив գնալու մեջ մենք աշխատանք ներդնենք, ոչ թե հենց այնպես գնանք, բան է, աղջիկա այդ աշտարակի կողքը նկարվենք եւ Facebook-ում դնենք, որ տեսեք ինչ անվտանգ կանգնած են կամ էլ հայկական եկեղեցու ֆոնին։ Ոչ, գա եւ ասի, ես այս բանաձև այնտեղ բարձրաձայնեցի ես երկխոսության մեջ կամ երբ որ ռեստորանում ճաշում ենք այս միտքը առաջstar-ը այս սրա մասին խոսեն հասկանու՞մ եք այսինքն մենք տեսնենք որ եթե նույնիսկ ասենք իշխանավորները նույն վարչապետը կարող է ի՞նչ հարցերում չկարողանա այսպես կոչված հակահայ այդ ստատուս քվոյի դեմ դուրս գա եւ անընդհատ ինք փորձելու է իր բանաձևերը Կտրած պահին վրոշակի շրջանակից դուրս չգա, ապա լրագրողը շատ ավելի ազատ է, եւ պարտավոր է նա ասել ինչ է ասել, ինչ է խոսել, երեք լրագրող են եղել։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ բանաձևեր են այնտեղ իրենք բարձրաձայնել։ Ինչպես են հիմնավորել Սումգայթը։ Ինչ գնահատական են տվել Սումգայթին միջազգային իրավունքի դաշտում ինչի մասում հայկական հայացքից ելնելով կամ ի՞նչ է피զոդներ են բերել, ի՞նչ վկայություններ են բերել հենց իրենք են չե վկայում։ Այս այստեղ էսպես արեցինք, այնտեղ էնպես արեցինք։ Եվ այլ, այսինքն նման աշխատանք եղել է, թե՞ չէ։ Ինձ դա է հետաքրքում։ Հերիք չէ որ են թակուն-թակուն գնացին, հետո հետ գալուց հետո իբրև իրենց անվտանգությունն են ապահովում։ Շատ հնարավոր է։ Էկեք էս պատհներեմ, բայց ի՞նչ մասին են խոսել։ Ես դրաման մասին բացարձակ տեղեկություն չունեմ։ Գերեք տարբեր հարցեր ուիսներ տվեցին ու ասացին որ այնտեղ տարբեր հանդիպումներ են ունեցել դուք տես, տես հանդիպումների հարցեզրի մեջ ես չտեսա որևէ մշակված բանազեր որև մշակ, տեսեք մեր ազգային անվտանգության խորհուրդը արդեն կես տարուց ավել է փորձում է մշակել արտաքին քաղաքական ռազմավարություն արտաքին քաղաքական ռազմավարություն հուսով ենք որ իրենք կկառուցեն հանրային դիվանագիտության այսինքն վերչի եթե 30-ջը ասենք 10-15 տարիներին մշակված բանազեվերի հիմ առը այդ լրագրողները այդ բանազեվերից որևէ անգամ չեն օգտվել որևէ անգամ այսինքն իրենք չխոսեցին ցեղասպանության փաստի մասին չխոսեցին ցեղասպանության արդյունքում ձևավորված փախստակաների եւ նրանց միջազգային իրավունքի մասին verch մնացածը չաշվեց Արդյոք դա ճիշտ եղանակ կլիներ երկխոսություն սկսելու։ Այո, ես կարծում եմ լրագրողների համար ավելի քան ճիշտ, որտեվ լրագրողականը դա պաշտոնատարիպես անձ չեն, օրինակ այսօր մենք գիտեք ինչ կա, ինչու լրագրողական այդ տարածքը նաև անտարբեր է ազգային եւ պետական շահերի առաջնահերթությունները իրարից տարբերակելուց ընտրելուց եւ այլ։ Այսօր կապված gartmani հայաթապման 30-ամյակի հետ կապված եւ գանձակում 31 տարի առաջ տարված ցեղասպանության փաստի հետ կապված մեք հավաքվել էինք փաստարկում մեծ խմբով գարտմացներ գանձագետներ որպեսի դա նշենք որովել լրագրող չեր եկել այսինքն սա ստացվում է որ լրագրողական համայնքը բացարձակ անտարբեր է ազգային եւ պետական շահերից հիմա դուք ասում եք արդյոք դա ճիշտ կլիներ այո ճիշտ կլիներ ո՞նց է լինում ո՞ր Ադրբեջանը parberabar, երբ որ հատկապես Փաշինյանը խոսեց, որ Արցախյան կողմը պետք է երրորդ կողմ, ըստի նրանք իսկույն խոսեցին Ղարաբաղի ինչ որ համայնքի մասին, ճիշտ է, որ նրանք էլ պետք է կողմ լինեն։ Եվ այս կողմը նորից համը, ըը, չգիտեմ, ինչ հոկեվիճակի միջ, մի բառ անգամ չասած, ոնց թե մենք ունենք 700.000-ին մոտիկ փախստականների համայնք, por eso ծրված աշխարհում եկ եթե դուք 700000 թիվն եք կասկածի տակ դնում ես բերեմ երկու էսպիսի թիվ ուրեմն միգրացիոն ծառայության կայքի ճում կամի հաշվետվություն որտեղ հստակ տված է որ 88 թվականի ընթացքում արնվազը 200000 փախստական հայ մտել է Հայաստան եւ ընդհանուր առնվամբ 420000 հայ ե մտել փախստական հայ Հայաստան ես մի երկու առաջ անդրադարձանորից մուտալիբը վի Ադրբեջանի առաջին նախագահի հartzazurցին, որը տվել է նա 2017 թվականի վերջին, այնտեղ մի կարևոր բան է ասում։ Ես ռոպելները նշել եմ, եթե եթե կարիք լինի և, այս հartzazurցից հետո դա կարող եմ ձեզ ուղարկել։ Այնտեղ հստակ ասում է, որ 1989 թվականին 1000 միլիոն հայ էր ապրում Ադրբեջանում։ 89-ի հունվարին ելել է մարտահարམ་ Ադրբեջանում։ Եվ նա արդեն 390.000 ներառյալ նաև Արցախը։ Նա ասում է 500.000-ը յեղել, այսինքն մկրակը դրանց այդ թիվը կտրել դրել են։ Այսինքն 500-ին, եթե գումարում եք 88 թվականին յեղել է սումգայից, Գարդման, Գամզա, հա, Բաքվում, արդեն սկսվել էին ը բռնությունները հայերի նկատմամբ դառնի 700.000։ Այսինքն այդ 700.000 հայերի վորը իրավունքի նրանց գույցամ մասին այդ լրագրողները երեք իրենց տված հարցազրույցի մեջ բացահայտեցին ոչ ինչու նրանց մասին չխոսել։ Դա մեր հայության մի կարևոր հատվածն է։ Ավելին հայության այդ հատվացի ճակատագիրը եւ իրավունքը պետք է դառնա Արցախյան բանակցային գործընթացի առանցքը։ Տիկին Ավակյան, որն է այն լուսումը, որը ընդունելի կլինի երեք ժողովուրդների համար։ Շատ լավ հարց է։ Այս հարցի շուրջ գիտեք ինչ կա։ Երեսուն տարիներ մեր պետությունը եւ նրան հարակից տարատեսակ օղակները դրամաշնորհներ են տացել, ծրագրեր են տացել, բայց այդպես էլ չեն մշակել արտաքին քաղաքականության ասացին հայցակարգ եւ ավելին։ Անցած տարի նոեմբերի վերջերին մենք դիմեցինք 마յրաթորին եւ 마յրաթորը սիրով տրամադրեց իրենց դահլիճը եւ մնացած բոլոր հնարավորությունները, որเปզի մենք այնտեղ անցկացնենք Կասպից արեմուտքում խաղաղության հաստատման հիմքերն ու հնարավորությունները թեմայով քննարկում։ Եվ այդ քննարկման ժամանակ ավելի քան 10 հոգի ես այդ այնագրությունները ունեմ խոսեց այն մասին, որ հայությունը մොරացել է մի կարևոր առաքելության եւ ղարտավորության մասին, որ ինքը առաքելություն ու ղարտավորություն ունի մեծ merձավոր արևելքում իրականացնելու փափուկ ուժի քաղաքականություն։ Ինչպես մասշտոցն է արել ի իր հինգերորդ դարում այնտեսել այսօր պետք է մենք անենք այո այսօր արտաքին քաղաքականությունը քանի որ հայացակարգը բացակայում է բացակայում է նաև այն քաղաքականությունը որ պետք է մենք 30 տարիների ընթացքում տանենք մեծ merzavor արև, արևելքում այսինքն կիլիկի այդ սկսած միջև կովկասի փեշեր հիմա տեսեք եթե դուք մտնում եք ադրբեջանի մարդահամարի ըստ տվյալները դուք տեսնում եք որ 36 թվականից հետո երբ որ թուրքը դարավ Ադրբեջանցի շատ արակ թալիշների քրդերի լեզգիների թվերը կրճատվում են հայերի մասին դեռ չեմ խոսում եւ երբ որ դուք մտնում եք թալիշների կամ լեզգիների անալիտիկների ուսումնասիրություններն եք կարդում իրենք կարդալով ըստ ինչ թվականի Ադրբեջանում տարված մարդհամարի թալիշների թիվը իսկ այն բազմապատկվում են 10-ով այսինքն օկտագորցում են 10 գործակիցը, որովհետև այդ ռեժիմը, այդ ժողովուրդների զնդանը տարել է ժողովուրդների տեղաբնիկ ժողովուրդների ուտացման եւ նրանց վերացման քաղաքականություն։ Իսկ հայությունը, որպես հատկապես քրիստոնյա ժողովուրդ, իրենց դեմ քողարկված, բայց հետևողական շաւնակական տարվելը այն 15 թվականի ցեղասպանությունը, որը տեղ գտավ այնուհետև Բաքվում 18-ից 20 թվականներին եւ քողարկված ցեղասպանության արդյունքում։ Մենք Նախիջևանը հայաթափվեց քողարկված ցեղասպանության արդյունքում 52 թվականին Գարթմանի հայկական համայնքը ցնցվեց եւ բավական հայր այնտեղի դուրս եկան։ Հիմա ես գալիս եմ այդ հարցի պատասխանին։ Այսօր, ուրեմն, 1987-ից 92 թվականներին Արեցին ցեղասպանություն, որի մասին 1990 թվականի փետրվարի 13-ին Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն խորհուրդը վկայում է եւ ընդունել է որոշում այ մասին, որ ինչ որ կատարվեց 1987-ից 92 թվականին Ադրբեջանում եւ մասնավորապես Բաքվում ցեղասպանության շ라운ակություն է, Բաքվի ցեղասպանության շ라운ակություն։ Հայերին այդտեղից քշելուց հետո իրենք այսօր ուծացման եւ էթնոցիդի քաղաքականություն տանում են եհի բնիկ ժողովրդների հետ։ Այսօր մենք մի շատ լավ կարևոր բանաձև է հնչեցրել Վարչապետ Փաշինյանը։ Իմ ընկալմամբ այդ բանաձևը ավելի շատ հանրարարական է եւ ազգային անվտանգության խորհրդին եւ կառավարությանը, որ այս ուղղությամ պետք է աշխատել։ Այո, մենք այսօր պետք է բարձրացնենք թալիչների, ծախուրների, լեսգիների, ավարների բոլորի ազգային ինքնության պահպանման խնդիրը։ Այսօր մենք ինչու ճունենք նորից թալիչների լեսվով հաղորդումներ։ Նեսգինիրը։ Բայց ար차պետ Փաշինյանը նոման բան չի ասել, ասել է որ թե կգտնվի ե... լուծում, որն ընդունելի է երեք ժողովուրդների <դյան> <ու դելի> համար։ Որն <դյան> է այդ լուծումը։ Լուծումը <դյան> <հարձում> այն է, որ Արցախյան բանակցային գործընթացում պետք է դրվի հարց, որ արևելյան այս երկովկասի տեղաբնիկ ժողովուրդները, նրանց իրավունքները, նրանց ինքնությունը, բնիկությունը կասկածի տակ է դրված եւ նրանք վերացման ճանապարհին <դյան> <դյան> են, <դյան> որ <դյան> այդ պետությունը որը անոնք ադրբեջան, որը ստեղծվեց շուրջ 100 տարի առաջ турկիզմի, պանթուրկիզմի ծրագիրը իրողություն դարձնելու համար, նա տարածաշրջանի ժողովուրդներին, տեղաբնիկ ժողովուրդներին ուտացնում վերացնում է, որเปզի կարողանա պանթուրկիզմի իդեան իրողություն դարձնել։ Այսօր այդ ժողովրդերի հարցը, նրանց ինքնության պահպանման հարցը պետք է դնել արցախյան բանակցային գործընթացում։ Ա, դա չի արվում։ Եվ ոչ այդ, մենք նաև մեր փապուկ ուժի կիրառման առումով պետք է աշխատանք անենք։ Առաջին հետա խոզա դիվերսիոն ջոկատի հրամանտար Վովա Վարդանովն ասել է որ գիտի այնպիսի դուցում որ ընդունելի կլինի եւ թուրքերի եւ հայերի ա, նար, համար։ Հիմա նշեմ թե ինչ ասել։ Ասել է որ այդ լուծումը կլինի Բաքու հայկական զորքերի մուտքը։ Ոչ թե pašarել եւ ոչնչացնել այդ երկիրը, որ պես այդ պիսին այլ pašarել եւ ոչնչացնել Մերզ Կասպյան Հանրապետությունը ստեղծելով Կովկասիան, Շվեյցարիա։ Այո։ Իրենց համար դա շատ ավելի դրական կլինի, իրենք երազում են այդ մասին, ասել են նա, այս հայտարարությունը որքանով է իրատեսական։ Ավելի քան իրատեսական է, ասեմ, մենք Ով վարտանամի հետ բավական համագործակցում ենք եւ այդ իդեաների շուրջ համատեղ ունենք նաեւ Մամլու ասուլիս։ Այսինքն մենք հասկացել ենք, որ տարածաշրջանի ժողորդների հետ այո պետք է աշխատենք եւ նրան պետա իրավական կառուցվածքը պետք է փոխենք պետք է լինի կոնֆեդերացիա ասում եմ պետք է լինի Շվեյցարիա չէ պետք է լինի կոնֆեդերացիա այսինքն ինչ երբ որ ովանը վարտանով ասում եմ ուղի գնում ենք Բաքու այնտեղ իրեն հարց են տալի ասում են ինչպես կընթունի դա միջազգային հանրությունն ասում է դե որ գանք մեր հայկական հողեր բայց տեղի ժողորդներին չանենք եւ այլ ինքս սկսում եմ մի քիչ հումորով ասել բայց շատ ճիշտ է ասում ճիշտ բանն է ասում այսինքն ինքը ոչ թե ուղակի բաքու գնալու մասին է խոսքը այլ տարածաշրջանի ժողովրդերի ճակատագրով հետաքրքրվելու եւ նրանց ճակատագրին նեցուկ կանգնելու մեր առաքելությամասին է խոսում որ դրա մասին մենք մոռացել են Ալիևը կա համաձայնվի այսպես ի՞նչ մանը ով է Ալիևը կներեք ինձ ասեք Իլհամ Ալիևը ով է Սաֆարով ի՞նչ գիտեմ երեք ուղարկած են մարտհասպաններ բալարիեի նախագահական այսպես Ա, հանրային ես դիվանագիտության աշխատում, որը վարտանանել ինչ որ առումով, մենք հայտարարում ենք, որ նոման պետություն, հակամարտ, ռասիստական, ֆաշիստական, ցեղասպան բոլոր հիմնավորումները դրա ունենք։ Հենց վերջի իսլամական պետությունների հավաքին արդեն երկու ցեղասպան պետություններ չկարողացան դա դադարեցնել, եկեք ասենք։ Ասենք, մեր արտգործնախարարությունը շատ լավ բարձրաձայնում է, որ ամենօրյա սпарնալիկ կա Թուրքիայից, բայց Ադրբեջանից սպառնալիքի մասին ինքը չի բարձարցում։ Եվ չի ասում, ի՞նչ տիպի սպառնալիք, չի ասում, որ դա ցեղասպանական սպառնալիք է։ Օտարներն են ասում, որ քանի դեռ Թուրքիան շղթում է ցեղասպանությունը, ուրեմն ցեղասպանությունը շարունակում է։ Ա, Այս առումով, այո, ça ավելի քան իրատեսական է։ Իլհամի հետ մենք ոչ մի գործ չունենք, մենք ունենք Բաղումի հետ գործը։ Մենք ունենք հանրային դիվանագիտության դաշտ, ասացինք։ Այ լրագրողները, որ կիսատ պատ գնացել են Թակուն եկել պետք է աշխատացնել ժողոքների միջև կապը ոչ թե հենց ադրբեջանի մեջ այնտեղ դժվար կլինի այլ նրանց ակտիվիստների հետ կամ բոլոր այն փախստականների հետ ադրբեջանից որոնք փախել են հենց այդ ռեժիմից որոնք փախել են երբ որ բաքվում հայերը էին սպանում եւ մի ստապ մարդ ազգությամբ թուրք թալիշ չգիտեմ տեսնելով որ իր երեխան պիտկե տեսնի եը երեք մեր բաքվիս փախստական միքին պատմում էր որ այնտեղ իրենք սովորեցնում էին իրենց ջահելներին ինչպես հայերի դիակների հետ խաղալ։ Տեսնում եմ թե ինչի պետք է իրա երեխան սովորինք թողեց հerrացավ։ Այդ մարդկանց հետ պետք է աշխատենք։ Պետք է աշխատենք, որ ասենք, այդ երկրի մեջ անհնար է ապրել եւ այնտեղ մարտհակերում մարտհասպանի հոկեվիճակի մեջ չմտնել։ Այսօր քաղիշները այդ խնդիր ունեն, երբ որ սաղմանին ուղարկում են իրենց երիտասարդներին, մեք տեսնում ենք որ Պորտկումի այդ բան վախի մտնորտում միևնույնն է պորտկումի որ մեր երեխաներին են առաջ գնստանում ես չեմ կարծում որ թալիշին դուր է գալիս որ այդ պետությունը իրենից դարձնում է հայաստան կամ ցեղաստան չեմ կարծում մենք պիտ գեթ աշխատալու մեթոդը գտնենք առավել եւս որ հայկական պատմությունը դրա բազում օրինակներ ունի անձնի մասշտոցի։ Ինչի համար է բանակցային գործընթացը։ Ուրեմն բանակցային գործընթացը ոչ օրը շատ կարևոր ֆորմատ է, մենք աշխարում ենք ապրում, չենք կարող իզոլացվել, առանց դեպի մեկուսացված ենք, tesek երկու տաշնամական պետություններով, բայց բանակցային գործընթացի logic-ան պետք է ոչ թե թելադրվեր, այն էլ պրոթուրքական բանազևերով մադրիդյան փաթեթի հիմքում ընկած միջազգային ճգնաժամային խմբի ռեկոմենդացիաները որոնք տպագրվել էին 2005 թվականի նոյեմբերին բայց իրողություն դարձրին 2003-ին ըndոր մեր երկրորդ հանրապետության մեր հանրապետության երկրորդ նախագահի կողմից երբ որ այնտեղ գրված էր սևով սպիտակի վրա որ այդ տարածքերում հայ մարտը չպետք է ապրի չի ասում հայ մարտը որտեի չպետք է ապրի եթե այդ տարածքերի կարքավիճակ իրանց սկզբից դրեցին օկուպացված անհասկանալի։ Մենք Կազիմիրովի հետ ենք հանդիպել, ասել ենք, ինչ եղան մեր փախստակաները, խնդրի, ասել են գնացեք ձեր իշխանություններին հարցերին։ Առաջի նախագահի ժամանակ էր, որ շրջանցեցին փախստականների գույությունը։ Առաջի նախագահի ժամանակ էր, որ 35000 փախստական Ստեփանակերտից Ռոբերտ Քոչարյանը հրմշտեց Եվանես Դիպի Հայաստան, որտեղ ինքը չեր ցինում դաշտային արցախի ժողովրդին եւ այլը այսինքն ամեն ձևով իրենք շրջանցեցին փաստականների գույցուն տեսეთ ցեղասպանության փաստը պաս, շրջանցվեց շրջանցվեց ցեղասպանության արդյունքում գոյացած 700.000 փաստականների գույցունը Արցունքում ինչ եղավ, ցեղասպանից ազատագրված տարածքներին տրված օկուպացված ճարխավիճակ։ Ես 7 փաթեթ եմ այսօր ներկայացել Արտաքին գործերի նախարարություն, որը ինքս տվել են միջազգային ագետները, որի հիմնան վրա այդ ազատագրված տարածքների yezaki իրավատեր ադրբեջանական խսից հայփաստականներն են։ Այդ մասին որևէ մեկը խոսում է, այդ մասին մադրիդյան փաթեթում խոսակցություն կա, ոչ։ Այսինքն պետք է գնալ բանակցությունների, բայց պետք է գնալ գոնե արթարության համար պետք է գնալ տرامոբանական քո ունեցած հայեցակարգով, քո ունեցած առաջարկներով, սրա մասին են խոսքը, որ այսօր Նիկոլ Փաշինյանի գալով էլ իրենք ստատուս քվո են ուզում ողել, էլ չեն հասկանում, որ այդ ստատուս քվոն հակահայկական է։ Իրենք չեն ուզում փոխել բանակցային գործընթացի տرامոբանությունը, այն փաթեթը, որ կոչում է մադրիդյան, պետք է դեն շփրտել եւ նրա տեղը դնել արթար իրավ, իրավացի պատմական իրողությանը համապատասխան փաթեթ։ Սերս Սարգսյանը վերջերս հայտարարություն արեց՝ հիմա մեջ բերեմ։ Արցախյան հակամարտության երկայից բանակցային փուլն ինձ մոտ մտահոգություններ է առաջացնում, որպես մարտով անձապ մասնակցել է Արցախ ինքնապաշտպանության գործընթացին, ես լավ գիտեմ խաղաղության արժեքը։ Այս տեսակետից ցանկացած անկամ բատ բանակցությունը գերադասելի է պատերազմից։ Շատ կարևոր է որเปզ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդական ջանքերը շարունակեն ստանալ միջազգային հանրության անվերապահ աջակցությունը։ Ցավոք մենք ականատես ենք լինում, թե ինչպես է Ադրբեջանը շարունակում զինվել եւ սպառնալ Արցախին եւ Հայաստանին։ Ուզում եմ որ Բաքվը կրկին լսեն իմ այս սուղը, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի գազում եւ այս խնդիրը ունի ռազմական լուծում, ու մեր ուզած այս հաղթանակը։ Ես կարծում եմ առաջի հերթին ինքը ինեն պետք է լսի մի հատ, ես նինք ինչա խոսում եւ ինչա ինչ, ինչ ժառանգությունը թողել մեզ։ Ես գործունեմ Թավշահ հեղափոխություն նրանց իշխանությունների։ Ինչա թողել ինքը մեզ։ Այդ ինք ո՞նց եղա, որ 2010 թվականին, երբ որ սկսեցինք բարձրացնել ադրբեջանական խսից հայ փախստակաների քաղաքական, ոչ սոցիալ տնտեսական, քաղաքական իրավունքների մասին, 2011 թվականի մայիսի 17-ին այստեղ է վազում Գութերեշին, այն ժամանակ նա Մակի փախստակաների հարցերով հանձնակատարներ, որին ներկայությամբ Սերժ Սարկիսյանը հայտարարում է, մենք երբևէ փախստակաների խնդիրը չենք քաղաքականացնել։ Ո՞նց չես քաղաքականացնել։ Երբ որ փախստական ինքը քաղաքական գործոն է, ինքը սոցիալ-տնտեսական գործոն չի։ Չես քաղաքականացնել։ Այո, դրա համար էլ մինչ օրս մադրիդյան թաթետն է բանակցային սեղանին նստած։ Այս քնասպայն մադրիդյան Փաստաթուղթը արշավի ցեղանի դրված։ Այսինքն եթե վաղ հետքում ինչ են հայտարարում որ զրոյական կետից է սկսում Արցախի բանակը, Նիկոլ Փաշինյանը իշխանություն է հայտարարել։ Իսկ ես ասեմ, Փաշինյանը երկու իրար հակասական բան ասեց։ Մի կողմից ասեց որ Արտակին քաղաքականության դաշտում ինքը ոչինչ չի փոփոխելու, մյուս կողմից ասեց որ զրոյականից էm սկսելու։ Այստեղ հարաբերական եւ ճշմարտություն կա եւ իրար հակասություն կա։ Մի կողմից իրոք ինքը Արտակին քաղաքականության մեջ ոչինչ չի փոփոխել, որտեղ մինչ բանը պետական քննարկում թե մադրիդյանի փոխարին ինչը պետք է դervի սեգանին բայց մեզ կողմից ինքը զրոից ոնց որ թե սկսեց բարձրացնելով արցախը հայաստան է եւ վերջ վանեցյանը նախքին ԱԱԾ պետը գնաց տարածքներում կանգնեց եւ ասաց այս տարածքները պետք է վերաբնակեցնել բանը տոնոյանը հայտարարեց որ նոր պատերազմ նոր տարածքներ կամ պատահաբար ասենք ինչ որ մի ժորնալիստ ադրբեջանցի փարկասով որ հարց են տալիս այլապես առի չեն գտնի իշխանավորները դรามասային խոսել խոսում են խոջալույի մասին բանը ասեք Փաշինյանը հկադարձում է խոսում են սուբգայթի մասին արտակին գործերի նախարարությունն է հկադարձում կամ արտակին գործերի նախարարը հկադարձեց այնտեղ ադրբեջանցի լրագրողին փարկ կասու որ նրանք գալիս են եւ սադրում են մեր իշխանավորներին որ նրանք գոնե մի բան ասեն հիմա բանակցությունները ինչի շուրջ են բանակցությունները հիմա մադրիդյան փաթեթի շուրջ են վստահ եք վստահ եմ չեմ կասկածում բոլորին հարցեր եք այսօր ցանկացած պետական համակարգից դուրս արտաքին գործերի նախարարությունից դուրս որևէ քաղաքական վերլուծաբանի ասեք կամ ասեն մադրիդյան փաթիթի շուրջ սա է դրված վտանգված է արցախյան հիմնադրից բանակցային փուլը հարցին ԱԱԾ-ի նախկին պետ Արթուր Վանեցյանը չպատասխանեց ասես դες ինչու դրա մեջ ինչ որ մեսիջ կա վտանգված է արցախյան վտանգված է արցախյան հիմնադրից բանակցային փուլը նասած բանակցային առումով նորից եմ ասում բանակցությունները parb beraber ինչ-ինչ պատճառներով այսպես լրվել են հետո ընդothiaz կեն ստացել դա մեզ չի մտա հոգում ես կարծում եմ որ բոլոր դեպքերում երկու կողմն էլ անթանարապես հե սպეციալը ասենք որ ռազմական քայլ ադրբեջանը կանի եթե աշխարհի տերերը դրա մասին որ, որոշում անցնեն այսինքն ապրիլյան պատերազմի մասին որոշումը դա միայն իլհամինը չէ եւ ինչու՞ 4 օր նորից իլհամը չեր որոշել կան տերություններ կան առանձին պատերազմատենչ անձեր որոնք այսօր էլ իսրայելում կաշարքի համար դերևս հետապնդվում են որպես պետական այր նման անձանց շահերի բախման արդյունքում էր ապրել նապատերազմը եւ որոշեցին 4-որ 4-որ տևեց որոշեն 40 օր 40 օր կգտեվի այսինքն այստեղ բանակային գործընթացը մեր կարծիքով բացարձակը վտանգված չի վտանգված է նրա լոգիկան եթե վաղը իլհամը նորից ասի ես համաձայն եմ որ արցախը նստի Ասենք ասումա, հա գիժ էլ ինքը մարդ չի, սատանա է։ նստ, Ասում եմ ու նստածում է Արցախին, ինչի՞ շուրջ են խոսելու։ Ինչի՞ շուրջ ենք մտածել։ Դե ասում եք Մադրիդյան փաստաթուղթը։ Մադրիդյան <դյադրի> փաստաթուղթը, <դյադ> այո։ Դա արդեն հակահայ փաթեթ հակա է։ Դա արդեն հակարցախյան է։ Դա արդեն վտանգում է բանակցային գործընթացը։ Սա մասին է խոսքը։ Խոսքը այն է, որ բանակցային գործընթացի միջև լոգիկան բովանդակությունը չփոխվի հայությունը այո վտանգված է այդ դեպքում ինչի է նորից հարցնեմ նիկոլ Փաշինյանին ասում որ զրոյական կետից <sharp> մի գուցե այլ <գությայայայաց>, փաստաթուղթը <sharp> զրոյական մի գուցե այն որ մի ոչ եթե նա գախտնի արել ովքեր են մշակել այդ փաստաթղթերը Նորից գախտի ինչպես լրագրողները հանդիպեցին, այստեղ հիմնավորեցին, որ հայ լրագրողների անվտանգության Ա, խնդիր կա։ Այստեղ ի՞նչ անվտանգության խնդիր պետք է լինի, որ Նիկոլ Մեզանից Թակունանի։ Ավելին ես կախված նրանից, թե ինչ պատահական են այդ պատասխանները։ Այսինքն, օրինակ, Նիկոլ Փաշինյանը խոսում է Ղարաբաղցու իրավունքը Ղարաբաղի նկատմամբ, ասելով, որ նրա պապը պապու պապը պապի պապի պապը apartment։ Մախի՞ ինչ ես խոսում Գարտմանի ը ժողովրդի papo paperi մասին ինչի՞ չես խոսում որ բաքվից ժողովրդը ինչ վիճակում դուրս եկավ ինչա բաքվում papi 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 papերը չէին ապում ապրում էին ինչի՞ չես դրա մասին խոսում այսինքն ես վախենամ որ Փաշինյանը երբեմն այդ տիպի սադրիչ հարցադրումների ժամանակ պատահական պատասխաններ էл տալիս է չկա շատlambda մշակված այն դաշտը որ իր օկնականները կամ խորտականները տան իրեն եւ ասեն այս ուղությամ պետք է մենք գնանք իսկ դրա համար պետք է սկսվի բանակցային գործընթացի համար փաթեթի մշակում այն որ փաթեթը մշակված լինի Փաշինյան անպայման քույզենա հասկանա իսկ ինքը շատ պայծառ մտքի տեր է ի՞նչ այնտեղ դրված է եւ այդ կետերով էլ կարաշվում պետք է մշակի այդ փաթեթը հայաստանը միայն անշուշտ ցայությունը հայաստանը հայկական խաղակական միտքը, դիվանագիտական միտքը, ասեմ որ բավական բան արված է հայրային դիվանագիտական դաշտում, ասենք գαλλից ենք պատմության ինստիտուտի դահլիճ ու միջոցառում ենք անում, երկու ճանս հայտարարություն ենք կարդում, չասեմ ո՞վ, դիվանագետ, որը հราวիրված էր եւ եկել էր, ի պատիվ իրեն մոտենում ասում եմ շատ լավ հայտարարություն է, բայց դիվանագիտական չի, ասում եմ եղբայր հանդայ ներեзви թարգման դիվանագիտական, այսինքն բավական առած աշխատանք կա դիվանագիտական լեզվի համար թարգմանելու, բայց քանի որ Զոհրաբ Մնացականյանն էլ խոստացավ որ ինքը արդեն բաց դիվանագիտական կառխավիճակի չի, այլ որպես նախարար քաղաքական նույնիսկ առանց դիվանագիտական լեզվի թարգմանելու այդ մշակումները հագիստ կարող է օգտագործել։ Դրա համար իրենք իրենց կաբինետում պետք է որոշում ունենան։ Ի՞նչ կա այդ որոշումը։ Շնորհակալ եմ ձեր ուշի համար։ Ձեզեր շնորհակալություն։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։